Գերներ եւս մեկ անգամ ողջունում եմ բոլորիդ։ Ուզում եմ հենց ուղիղ եթերից սկզբից խնդրել ձեզ, որ կիսվեք եթերովս։ Ես ինչպես որ խոստացել էի, երթից հետո անպայման կմտնեմ ուղիղ եթեր եւ իմ ասելիքը կասեմ։ Խնդրում եմ եթերովս կիսվեք, տարածեք։ Մի քանի վարկյան կսպասենք, միանան մեզ մեր ընկերները։ Նախ ուզում եմ ես իմ խորին շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության բազմահազար քաղաքացիներին։ Շնորհակալություն եմ ես հայտնում ձեզ, շնորհակալ եմ, որ կարևորագույն պահերին, երկրի համար ծանր պահերին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, մենք ինքներս, մենք բոլորս ունենում ենք հավաքական խոհեմություն և կանգնում ենք ոչ թե անձերի և անհատների, այլ կանգնում ենք Հայաստանի Հանրապետության սահմանադրության, ինքնիշխան Հայաստանի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կողքին։ Այսօր մեր առաջ դրված էր մի փորձություն, որը մենք պիտի պատվով հաղթահարենք, և համոզված եմ, որ մենք պատվով առաջին քայլը արել ենք։ Պետք է նշեմ, որ վտանգները դեռևս արտահայտված են, քանի դեռ Օնիկ Գասպարյանը շարունակում է մնալ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ, իսկ վարչապետ Փաշինյանն արդեն իսկ, ինչպես հայտարարեց, ստորագրել է նրան աշխատանքից ազատելու մասին հրամանագիրը, և գնդակը, այսպես ասած, գտնվում է Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի դաշտում, և Արմեն Սարգսյանը ևս ունի քննություն հանձնելու կարիք, և պետք է հանձնի այդ քննությունը ու ապացուցի, որ ինքը Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգը տապալողների շարքում չի և չի սատարում Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգը տապալելու միջոցով զինված հեղաշրջում իրականացնելու այս քայլին։ Ուստի կոչ եմ անում նաև Արմեն Սարգսյանին անհապաղ ստորագրել այդ հրամանագիրը և Օնիկ Գասպարյանին ազատել զինված ուժերի գլխավոր շտաբի պետի պաշտոնից։ Ինչպես իմ նախկին ուղիղ եթերում ես ասել եմ, հիմա ևս կրկնում եմ, բանակը քաղաքական պրոցեսներից պիտի զերծ մնա։ Սա նաև ամրագրված է Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ և սահմանադրության հոդված է, և այն զինվորական պաշտոնյան, սկսած շարքային կազմից, վերջացրած բարձր սպայական կազմ, ով որ կգնա այս քայլին և պետության մեջ կփորձի ներգրավել քաղաքական պրոցեսների մեջ, նա պիտի օրենքի ողջ խստությամբ պատասխանատվության ենթարկվի։ Ես կոչ եմ անում զինված ուժերի, նորից եմ կրկնում, միջին և ստորին դասում ծառայող մեր հայրենակիցներին, նրանց ընտանիքներին, որ զերծ մնան քաղաքական պրոցեսների մեջ համազգեստով ներգրավելու բոլոր փորձերից։ Եվ եթե իշխանական ապարատը, իշխանական մեխանիզմը, իրավական ամբողջ իրավական մեխանիզմը սկսեց պատժիչ գործողությունների շարքը, որևէ մեկը չփորձեք նեղանալ կամ ակնկալել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների աջակցությունը, և հետո որևէ մեկը չփորձեք հոխորտալ, որ ձեր նկատմամբ տեղի է ունենում քաղաքական հետապնդում, կամ ինչպես նորին մեծություն տգիտության մարմնավորում Գագիկ Ծառուկյանը կասեր, քաղաքական հետադմփումների դուք չեք ենթարկվում։ Սա այս մասով։ Իշխանական թևին, մասնավորապես Նիկոլ Փաշինյանին և իշխանական ամբողջ թևին եմ ուզում դիմել։ Այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ես ինքս իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այսպես օնլայն հարթակում, ես իսկ Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիներ Հանրապետության հրապարակում կանգնել են բացառապես Հայաստանի Հանրապետության սահմանադրության և ինչու ոչ նաև օրինական իշխանության կողքին։ Եվ սրանից ուզում եմ կոչ անել ձեզ,
որ միտումը ես նկատում եմ արդեն իսկ ձեր շրջապատում, ձեր թիմի անդամների շրջանում։ Սրանից չոգևորվեք, սրանից հետևություններ, կեղծ հետևություններ չանեք, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացին կանգնել է, նորից եմ կրկնում, սահմանադրության և սահմանադրական կարգը պահպանելու կողքին։ Ես և մեր թիմը, ինչպես դուք գիտեք, ծիրելի հայրենակիցներ և նաև իշխանական թևին մասնավորապես վարչապետին եմ խոսքը սուղում, մեր թիմը, որը որ հայտ է ներկայացնում ապագա քաղաքական պրոցեսներին մասնակցելու համար, նոր ձևավորվելի քաղաքական ուժը մեր պատրաստ են խորհրդակցությունների, կոնսուլտացիաների, ինչպես դուք ասացիք, արտահերտ ընտրությունների մասով և արտահերտ ընտրությունների անցկացման մասով։ Եվ մեր թիմը և մենք գտնում ենք, որ այո, Հայաստանի Հանրապետությունում այս ճգնաժամը հաղթահարելու միակ և բացառապես միակ ճանապարհը դա արտահերտ խորհրդարանական ընտրություններն են, այո, ձեր վարչապետության ընթացքում և ձեր գլխավորությամբ։ Եվ արտահերտ ընտրություններն այլ ընտրանք չունեն։ Բայց մինչ արտահերտ ընտրություններին անցնելը ես նաև ուզում եմ հիշել և ձեզ հիշեցնել ձեր հայտնի ճանապարհային քարտեզի մասին, որի ժամկետն ավարտվում է, եթե չեմ սխալվում, հունիս ամսին։ Ճանապարհային քարտեզը իր բոլոր կետերով համոզված եմ, որ պետք է կատարվի և դա բխում է բոլորի շահերից։ Բայց դրան պիտի գումարվի նաև, ինչպես դուք այսօր հրապարակում ասեցիք և ինչպես ես էի իմ բազմաթիվ արդեն 2.5 տարի շարունակ գրեթե բոլոր ուղիղ եթերներից ընթացքում և բոլոր մասնավոր զրույցների ընթացքում, ինչպես ես եմ ասել և դուք էլ այսօր հաստատեցիք, պիտի վերջ տրվի թավիշին, կամ ինչպես Հայաստանի Հանրապետության հազարավոր քաղաքացիներ էին այսօր Հանրապետության հրապարակում վանկարկում, մահ թավիշին։ Այս կոչը, այս հրամանը, որը որ ձեզ այսօր արձակեց Հանրապետության, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, պետք է անհապաղ իրականացվի։ Մասնավորապես մի առաջարկ ունեմ ազգային ժողովի պատգամավորներին։ Բոլորիս համար երևի թե 2018 թվականի հեղափոխությունից հետո ամենա աղմկահարույց գործի մասին եմ ուզում խոսել, իսկ այս շարքը կարող եմ անընդհատ թվարկել մեր մասնավոր քննարկումների և կոնսուլտացիաների ընթացքում, ես այս օրինակները ձեզ կբերեմ նաև, և պատրաստ եմ այո թավիշի վերջը տալու գործում, պատրաստ եմ իմ ամբողջ հնարավորությունների սահմաններում, անգամ ավելին սատար կանգնել ձեզ և այո օգտակար լինել, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում ի վերջո վերջ տրվի այս թավիշի, կեղծ թավիշի մթնոլորտին, և բոլոր գողերն ու հանցագործները պիտի պատժվեն։ Սա մեզ տրված ՀՀ քաղաքացիների հրամանն է, որը անբեկանելի է։ Ես ուզում եմ մի գործի անդրադառնալ։ Խոսքը վերաբերում է երկրորդ նախագահի պաշտոնը զավթած տարիներով Ռոբերտ Քոչարյանի գործին, կամ ավելի ճիշտ հանրության շրջանում հայտնի մարտի 1-ի գործին։ Ուղիղ 2.5 տարի շարունակ գործը մտել է դատարան և փաստաբանական խումբը հանցագործների անընդհատ միջնորդությունների միջոցով փորձում է գործը կասեցնել և գործը բուն քննության փուլ չի թողում, որպեսզի մտնի։ Ես ուրեմն առաջարկում եմ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներին, չեմ ուզում անդրադառնալ, ես այստեղ տեսեք, ես կոչ եմ անում բացառապես իմ քայլը դաշինքին, որովհետև Բարգավաճ Հայաստան խմբակցությունը, Լուսավոր Հայաստան խմբակցությունը այսօր ինձ համար այլևս դադարեցին գոյություն ունենալուց։ Նրանց տեսակետներն ու դիրքորոշումներն եմ ես տեսել, նրանք այսօր մասնակիցն էին սահմանադրական կարգը տապալելու փորձին։ Գենշտաբի կողմից նրանք այդ պրոցեսի մասնակիցն էին ուղղակի և անուղղակի։ Ուստի ես կոչ եմ անում իմ քայլը դաշինքի պատգամավորներին, որպեսզի օրենսդրական նախաձեռնություններով հանդես գան անհապաղ և ամեն ինչ անեն, որ փաստաբանական այս միջնորդությունների տերորի վերջը տրվի և ի վերջո մարտի 1-ի գործը մտնի դատավարական փուլ և այն մի քանի տասնյակ հատորանոց գործը վերջապես սկսեն քննել և
դրա արդյունքում համոզված եմ, որ հանրապետության երկրորդ նախագահի պաշտոնը զավթած հանցագործ Ռոբերտ Քոչարյանը եւ իր խմբակը, խմբավորումը պետք է հայտնվեն բանտում եւ այսպես Հայաստանի հանրապետության քաղաքացուն ուղղակի ապագա արտահերտ ընտրությունների ժամանակ Ռոբերտ Քոչարյանի անունը ուղղակի կմաքրեն կտրական ցուցակներից։ Ռոբերտ Քոչարյանի եւ նրա նմանների տեղը պիտի լինի բանտը։ Քրեական գործերը բազմաթիվ են, ես նորից եմ ասում։ Ես կարող եմ անընդհատ թվարկել, բայց դուք ինքներդ էլ ինձանից լավ գիտեք այդ գործերի տեղը։ Ես մի գործ առանձնացրեցի, մարտի 1-ի գործը, որը պիտի մտնի դատական հստակ քննման փուլ, եւ Ռոբերտ Քոչարյանն ու իր հանցավոր խունտան պետք է հայտնվեն բանտում։ Եվ ոչ մի, ոչ թե հրապարակներում եւ քաղաքական պահանջներ ներկայացնեն, ինչու ոչ նաեւ այսպես ներգրավվածություն ունենան Հայաստանում հեղաշրջման բոլոր փորձերի հետ։ Թավիշի մահ հասելով ես առաջինը հասկանում եմ Ռոբերտ Քոչարյանի բանտում հայտնվելը։ Մահ Թավիշին ասելով ես առաջին հերթին հասկանում եմ Սերժ Սարգսյանին անհապաղ կալանավորելը։ Մահ Թավիշին ասելով ես հասկանում եմ ու անունը տամ ժողովուրդ, ես չեմ դուք եք, Հովիկ Աբրահամյանի հայտնի մկանը մի առանձին ծակում տեղ հատկացնելը։ Մահ Թավիշին ասելով ես հասկանում եմ վարչապետի դեմ վերջերս մահափորձի պատրաստություն տեսած Վարդան Այվազյանին ճաղերի ետևում տեսնելը։ Եվ այսպես շարքը անընդհատ կարող եմ թվարկել։ Հասարակությունը իրավունք ունի ապրելու ազատ, արդար, ամենակարևորը, ընդգծում եմ եւս մեկ անգամ, արդար Հայաստանում։ Ու դրա հետ դրա ուղղությամբ պիտի քայլեր արվեն, պիտի հստակ քայլեր արվեն, եւ այն իրավապահ համակարգի ներկայացուցիչը, որը որ չի ենթարկվի այս հրամաններին, որը որ չի կատարի այս ամենը, այս Մահ Թավիշին հայտնի հրամանը, որ այսօր արձակեց ՀՀ քաղաքացիներին, քաղաքացիների կողմից, ապա այդպիսի իրավապահ մարմնի աշխատակիցը եւս պետք է շատ հուշկու դիմադրության արժանանա հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ու ժողովրդի կողմից։ Եթե տեսնում եք դուք, որ իրավապահ համակարգը ըմբոստացել է ձեր դեմ, կամ դատական համակարգը ըմբոստացել է ձեր դեմ, իսկ դատական համակարգը իրավապահ ըմբոստացել է ձեր եւ ամբողջ պետական ապարատի դեմ, մի ամբողջ ժողովրդի դեմ, ապա դուք պիտի դիմեք ժողովրդին, եւ ժողովուրդը պետք է կայացնի այլևս նրանց դատավճիռը։ Պետք է չվախենալ այս լուծումներից, որովհետեւ վախենալը Թավիշով, Թավիշ այսպես խաղացնելը բերեց ու հանգեցրեց մեզ այսօրվան։ Բերեց ու հանգեցրեց այսօրվան։ Պետք է ամենի վերջը տրվի, ու վերջը տալուց հետո եւ նաեւ ընթացքում, այո, պիտի գնանք ընտրությունների, եւ Հայաստանի Հանրապետությունում այլևս պիտի իշխանությունը պատկանի ժողովրդին, եւ ժողովուրդը պիտի ընտրի այն քաղաքական ուժին, որին որ համակրում է։ Կլինի դա Նիկոլ Փաշինյանը, Քավլիցի, ընտրությունը ժողովրդինն է։ Կլինի մեր քաղաքական ուժը, Քավլիցի, նորից ընտրությունը ժողովրդինն է։ Չի լինի մեր ուժը, նորից ժողովրդինն է ընտրությունը, եւ պիտի մենք բոլորս ենթարկվենք ժողովրդի կամքին, ժողովրդի որոշմանն ու հրամանին։ Սա է իմ ասածը։ Այսօր միանշանակ դատապարտում եմ զինված ուժերի կողմից, զինված ուժերի գլխավոր շտաբի կողմից տարածված այս հայտարարությունը, եւ այո, իմ աջակցությունն եմ հայտնում այսօր օրվա իշխանություններին, իմ աջակցությունն եմ հայտնում հատկապես Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, եւ որևէ դեպքում ցույց չենք տալու, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգ տապալեն նախկին բորենիները, հանցագործները կամ օտարի գործակալական ցանցի սպասարկող կենթանիները։ Ես հատուկ եմ ուզում նշել սա, այո, օտարի գործակալական ցանցի սպասարկող խամաճիկային գործիչները, որովհետև այսօրվա հայտարարությունը ես նաև կապում եմ, շատ ուղիղ եմ կապում նաև երրորդ պետության կամ երկրորդ պետության հատուկ ծառայությունների հետ։ Եվ սա միայն ներհայաստանյան զարգացումներ չէր։ Այո, այսօր մենք կռիվ ենք տվել, այո, մենք շարունակում ենք կռիվ տալ
Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության համար, Հայաստանի Հանրապետության անկախության համար եւ ուզում ենք եւ այսօր մենք աշխարհին ապացուցում ենք բոլորին անխտիր կեղծ բարեկամներից սկսած մինչև թշնամիներ ապացուցում ենք որ Հայաստանի Հանրապետության Տերը եւ Հայաստանի Հանրապետությունում որոշումներ կայացնողը բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացին է եւ սա թող իրենց ականջներին օղ անեն բոլորը բոլորը Նորից եմ ուզում շնորհակալություն հայտնել բոլորին, եթե իմ մտքերի հետ դուք համաձայնեք, ժողովուրդ ջան, կարող եք ուղիղ եթերով սկսվել, ուշադիր հետևում եմ քաղաքական բոլոր իրադարձությունների զարգացումներին, նորից եմ կրկնում, արդեն իսկ ունեմ ձեռքբերված պայմանավորվածություններ, որ պետք է սկսենք կոնսուլտացիաներ, ես ինքս մասնակցելու եմ այդ քննարկումներին, լինի դա Հայաստանի Հանրապետությունից դուրս, լինի Հայաստանի Հանրապետության ներսում, Եվ այդ քննարկումների արդյունքում մենք պետք է հանգենք այն մտքին, որ այո, Հայաստանի Հանրապետությունում արտահերտ ընտրությունները այլընտրանք չունեն։ Առնվազն խորհրդարանը իր այս դիմագծով, այս տեսքով ինձ համար իբրև Հայաստանի Հանրապետության շարքային քաղաքացի ընդունելի չէ։ Օլիգարխ Գագիկ Ծառուկյանը ազգային ժողովում տեղ ու անելիք չունի իր խմբակցության հետ միասին։ Եվ դա համոզված եմ, դուք ինքներդ նաև ազատ արտահերտությունների միջոցով կհաստատեք։ Լուսավոր Հայաստանը իր այսօրվա դիրքորոշման արդյունքում պետք է ապագա խորհրդարանում տեղ չունենա, որովհետև նորից եմ կրկնում, երկրում սահմանադրական կարգը տապալելու նպաստող հատապետական ուժերը պիտի մերժվեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից։ Իշխանությունը թող չմեծամտանա և ապագայի հետ կապված գործուն քայլեր իրականացնի։ Քանի դեռ Հայաստանի Հանրապետության քաղաքացու հուշկու մահակը իրենց գլխի վրա չի աշխատել։ Սա փոխաբերական իմաստով իհարկե։ Շնորհակալ եմ շատ ուշի ուշով հետևեք իրադարձությունների զարգացմանը եւ հարկ եղած դեպքում այո պիտի կանգնենք պետականության կողքին, պիտի կանգնենք պետության եւ սահմանադրության կողքին ու որևէ մեկին թույլ չտանք, որ ոտնձգություն իրականացնեն մեր երկրի ու մեր ինքնիշխանության նկատմամբ։ Կիսվեք ուղիղ եթերովս, եթե համաձայն եք ինձ հետ։ Շնորհակալ եմ շատ։